Hagen Çakalyan, Haydana Mercekli Başmançalı'ndan Kasabaylı'ndan Makazer'in Çakalyan'ın adıyır. Burada mı? Kamke yerek herhalde faydalı üçünü davetik. Hıstak derin üçünlerini, çok ıskatlı. Hıstak derin üçünlerini. Modaka jamanak veririz. Azerbaycan'a da Turak'la, Dandemir, Kadrasun'a, Ertak'la, Hayastan'a, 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 Hindagan üsünlerine, yerel kurulu, yerel kurulu, bazı bayos zoru, kongre cermuk kavakı. Ben gülüm araçar bunayım, işan üçünlüğüm. Ben hanım üçünlüğüm, bu bizi dersine ben sarı Ben araçar üçünlüğüm, ben işan üçünlüğüm, nakazırlı, nakazırlı. Ama bak, cermuk'in odaklayı. Hay Rusakan, Karskakan, Zora Kambelo, Zora Barcısı. Մենք առաջարկում ենք եւ կապված այս առաջարկով մենք բաց նամակ ենք թվել Հայաստանի Հանրապետության Վարշավայի Նիկոլ Փաշինյանին, Ռուսաստանի Գաշտոն Նախագահ Վլադիմիր Պուտինին եւ Իրանի Իսլամական Հանրապետության Նախագահ Իբրահիմ Ռաիսին։ Մենք պատրաստում ենք հիմա մեր բաց նամակը հասնենք ճարավարությունին, հետո այստեղից գնալու ենք Ռուսաստանի Գաշտոն դեսպանատին, հասնել ենք դեսպանատ Ռուսաստանի Գաշտոն դեսպանատին եւ այնտեղից գնալու ենք İran İslamական Հանրապետության դեսպանատին եւ Ավետ Հայաց։ Այդ տեղեկությունները օգտվելով առիթից ես փոչով դիմում եմ բոլոր հասարակական քաղաքական ուժերին, այո, գիտեմ Հայաստանի Հանրապետության հիմնադրությունները, այսպես ասած, ադրբեջանական ապեսիայով զբաղվելու ժամանակ չունենք, բայց ընդդրություններ, բայց խնդրում եմ փոչեմ անում, որպեսզի բոլորը այս հարցին լուրջ վերաբերվեն, պատերազմական չնայեն։ Նաև փոչեմ անում զինծառայողներին, ծնողներին այս պահանջը դարձնել օրակարգային, որովհետև մենք գիտենք, եթե լուրջ հանրային պահանջ չձևավորվի, հանրությունը լուրջ չպահանջի, դժվար մենք կարողանանք հասնել այս մեր նպատակին։ Դες որտեղից այն տեղեկությունը, որ Ադրբեջանը պատասխանում է այս ժամանակ ասել։ Այսպես ասեմ, անգամ բաց արած ապյուրները վերցրեց այդ տեղեկությունը կան Իլամ Զորկեի տեղաշարժը, տեսա Իլամ Ալիևի ելույթներն են լսել, որ արդեն Երևանն է համարում իրեն մեջ չեմ ասում։ Այո, բայց զորքերի կուտակում ես 3 օրն եմ դեպի ունենում։ Այս ծավալի զորքերի կուտակում ես 3 օրն եմ դեպի ունենում։ Եվ երկու կողմից։ Եվ տեսնում եք, որ մենք Թուրքիայի արտգործնախարարը այցելեց Պարսկաստան, մենք տեսնում ենք պարսկական կողմի հրապարակումները, որ երբ թույլ չեն տալու տարածաշրջանում, հա, աշխարհաքաղաքական փոփոխություններ, սահմանների փոփոխություններ, երկրների տարածքային ամբողջականության փոփոխություններ, բնականաբար դա հենց այդպես չի արվում։ Հայտարարությունները, այդ հայտարարությունների տակ ինչ-որ հիմք կա, ինչ-որ խոսակցություն կա, որը ձևով է Ես վստահ եմ, որ Աստված ոչ ամեն ագրեսիայից հետո էլ միջոցները ձեռնարկեն եւ Պարսկաստանի դիվիզիոնը ավելի քան հստակ ես բայց։ Բայց մի բան է կանխարգելիչ գործողություն անենք, մի բան է, երբ որ արդեն այսպես ասած Աստված ոչ ամեն ջերմուկը կորցնենք եւ հետո փորձենք ազատագրել ու մեր էֆեկտիվը, ու մեր էֆեկտի այն գնա։ Դրա համար մենք վստահ ենք, որ կանխարգելիչ գործողությունները առաջացնենք։ Այս իշխանությունները պարտավոր են Հայաստանի Հանրապետության քաղաքացիների անվտանգությունը ապահովել։ Ամեն մի զինվորի, ամեն մի զինծառայողի կյանքի համար իրենք պատասխանատու են եւ ցանկացած քայլ, որը կարող է անգամ մի զինվորի կյանք ավել քրքել, իրենք պարտավոր են անել։ Եվ մենք հենց հույս ունենալով, որ միգուցե իրենք ուղղությունը չգիտեն եւ մենք ուղղությունը տալիս, մենք եկել ենք այսօր այստեղ։ Ես հիմա կարդամ ուրեմն բաց նամակի տեքստը, ուրեմն բաց նամակ, ուրեմն կգրում եմ, նամակը ուղված է վարչապետ Նիկոլ Փաշինյանին, Ռուսաստանի Գաշտան նախագահ Վլադիմիր Պուտինին եւ Իրանի Իսլամական Հանրապետության նախագահ Իբրահիմ Ռաիսին։ Բաց նամակ, այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի կատարված իրողությունը համատեր զորավարություններով կանխելու մասին։ Մեծարգո պարոնան, անցած օրերին ականատես եղան
Հայաստանի եւ Արցախի սահմաններին թուրք ադրբեջանական ռազմական միջոցների եւ զորքերի կուտակումներ եւ կենտրոնացման։ Բոլորիս հայտնի է, որ Թուրքիայի եւ Սպեյնի գործող նրա դաշնակից պետությունների կողմից 2018 թվականից Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի հաշվին իրականացվում է թուրք-ադրբեջանական հյուրանական առասպի ստեղծման Զանգեզուրյան միջանցք ծրագիրը, այսպես կոչված։ Հայաստանի տարածքների հաշվին հյուրանական առասպի ձևավորումը դարերի ընթացքում ձախողված ծրագիր էր, սակայն առաջիկա օրերին այն կարող է դառնալ կատարված իրողություն։ Մենք քաշ դիտակցում ենք, որ հայ-ռուսական դարավոր աշխինքի թուլացումը իրականացվում է արեստական միջի տարածման եւ պարակման միջոցով։ Եվ դա արվում է ռուսական եւ հայկական արկածախնդիր շրջանակների միջոցով։ Մեծարգո պարոնայք, մեր ժողովրդի նկատմամբ պատրաստվում է պատմական անիրավություն։ Սա աշխարհաքաղաքական աղետ է, որի կասեցման միակ միջոցն է առաջիկա ժամերին Վայոց ձորում եւ Սյունիքում հասկացնել հայ-ռուս-իրանական համատեղ զորավարություններ, հարգանքներով հայկական արժեքների պաշտպանության կամ հասարակական միջոցներ։ Մենք ենք շնորհակալ, մենք հիմա տանում ենք որ տան ծառարը։ Այնպես չի, որ մենք սարանով բավարարում ենք, սա հրադադարն է, սա քիչերն են որոշել, որ պետք է անենք։ Ուրեմն հիմիկվանից հայտարարում ենք, ուրեմն ASCII 10-ից 3 շաբթի օրը ժամը 10:30-ին հավաքվել ենք ազգային ժողովի մոտ, այստեղ ամենից էլ անելիքների, դիմելու ենք ազգային ժողովի ուսակցությունների, բոլոր ուսակցությունների, որովհետև իրենք հրադադար միջոցներ ձեռնարկել, նաև հաջորդ 5 շաբթի նորից կառավարությանը արդեն ավելի մեծ կազմով Սեպտեմբերի 17-ին ընդդրությունները։ Սեպտեմբերի 18-ին ընդդրությունների հաղթանակն եք տոնելու, դեսս արկությունը ու դել խմել։ Սեպտեմբերի 19-ը անցավ։ Սեպտեմբերի 20-ից սկսվելու անկախության օրվա հետ կապված պարգևատրումներն ու միջոցառումները։ Սեպտեմբերի 21 պարգևատրումները։ Սեպտեմբերի 22-ին ինչ ենք անելու, պարգևատրումներն եք նշելու։ Էլի ու դուշ խմուշ, էլի անցանք։ Ինչ եկավ, եկավ սեպտեմբերի 23-ը, կհիշեք, Սնուպ Դոգի, այսպես ասած, աղմուկ հանած համերգը, ամբողջ ազգով չէ, բայց լավ, մեծամասնությունը մեր ժողովրդի գնալու է եւ այդ օրը համերգ նշել, տաշի դուշի, առավոտը կալխացավով մենք արտալալու ենք, եւ եթե մենք հիմա միջոցներ չձեռնարկենք, ինչ ենք կարդալու լրատվությամբ, որ ցավով ճիշտ է դիմադրություն եղավ, հայկական բանակը լավ պայքարեց, բայց ցավով չկարողացան ադրբեջանական հսկայածավալ բանակի դեմ առնել եւ Շուշի ջերմուկ քաղաքը ընկավ։ Ես, մեր ընկերները, ոչ մեկս համաձայն չեք նման սցենարի հետ, եւ մենք հիմիկվանուց բարձրաձայնում ենք, որ վաղը մեկը հանգած չասի դա նման բան չկար, նման բան չէր։ Մենք հիմիկվանուց ինչպես ենք դերում, դա պետք է Ալիևին հարցնեք, ես կարող եմ ընդամենը ենթադրել, ջրային ռեսուրսներ, եւ բնականաբար մենք այստեղ նավակի մեջ ասեցինք Զանգեզուրյան միջանցք հյուրանական ծրագիր, պետք է Նախիջևանի միանալ, անշուշտ այլ ճանապարհներով էլ կարող են միանալ, բայց ջերմուկը պետք է գնաց հարցը։ Ես ասում եմ, իրենք պարտավոր են անջանջալու լինել, հանուն մեր բոլորիս երեխաների, հանուն են զինծառայողները, ովքեր որ այսօր սահմանում կանգնած են, իրենք պարտավոր են վարգյան առաջ հենց այսօր դիվանագիտական միջոցներով կապ հաստատել Ռուսաստանի Հանրապետության պատկան մարմինների հետ, Իրանի Իսլամական Հանրապետության պատկան մարմինների հետ, եւ վարգյան առաջ թեկուզ անզենք, բայց իրանական զինվորներն ու ռուսական զինվորները, հայկական զինվորները հետ պետք է լինեն ջերմուկի տարածքում վարգյան առաջ։ Շնորհակալ եք, ապրեք, որ ուսապանեցի։ Սա բոլորիս խնդիրն է, հուսանք, որ
միասին ճանաչանք։ Նա շարունակ փոխել, այո։ Շնորհակալություն։